Gaza în Valgrad, dar în Valgrad pe aici.
Normal
girmiş olsun. Can. Gargi mesin içeriz et ben ona da. Taxi, taxi gefällt mir. Mädchen, sie Ներ մենք գտնվում ենք Լորիս Խոշորացված համայնքի Քարանձ գյուղի վարչական տարածքում Լորիսից մի փոքր ներքև եւ կոչ ենք անում սյունեցիներին մասնավորապես Լորիս համայնքի բնակիչներին միանալ մեզ եւ պայքարել այս դավաճանների դեմ ովքեր ժամ-ժամ հերթականությամբ ճշնամուն են հանձնում մեր պապեկան հողերը Այսօր Սյունիքը Հայաստանի ողնաշարը վտանգի առաջը խնդրում ենք բոլորին մեկ մարդու պես հավաքվել այստեղ միանալ մեր ակցիային եւ փորձենք տեղ հասնել անհայրենիք իշխանությանը որ վերջ պետք է տա իր
ոչ պրոֆեսիոնալ աշխատանքին եւ հրաժարվի այն ամենից, ինչը այս պահին իրականացվում է իշխանության կողմից։ Չունենք հստակ պատասխաններ Երևանից, այսինքն ամեն ինչ տանում են նրան, որ մնացած բոլոր տարածքների պես շատ խելոք ամեն ինչ տրվելու է դիտքին։ Իսկ մենք կարծում ենք սյունեցիները չպետք է համաձայնվենք այս գաղափարի հետ։ Շնորհակալություն, սպասում ենք բոլորին։ Մենք հստակ չգիտենք որն է սահմանը, այսինքն մենք գիտենք որն է սահմանը, բայց այն գործիքակազմը, որ օգտագործում են իշխանությունները սահմանագծման համար, դա թուրքերի որդեգրած սկզբունքն է եւ թուրքական սկզբունքով է իրականացվում։ Մենք մեր ուղղակի ձայն ենք բարձրացնում եւ չենք ուզում համաձայնել, քանի որ Սյունիքի մարզը դրվում է վտանգի տակ եւ մենք այս պրոցեսի շարունակական լինելու դեպքում միանշանակ կգործնենք Սյունիք։ Սյունիք Հայաստանի ողնաշարն է, մենք չենք պատրաստվում այս ծախված գործընթացի մասնակից լինել։ Ելքը ո՞նց ենք պատկերացնում։ Ելքը պատկերացնում ենք հետևյալ ձև։ Իշխանությունը, կառավարությունը պետք է միանշանակ, քանի որ չի կարողանում, չի գիրապետում իրավիճակին եւ չի կարողանում այս գործընթացը կառավարման տակ պահել, անհապաղ պետք է հեռանա եւ ռեկա հանձնի այնպիսի մարդու, ով պատրաստ է պատասխանատու։ Հասարակ ամսից ավելա, որ մենք մեր ձայնը բարձրացնենք, իհարկե ոչ այս ճանապարհով, բայց այլևս երբ չի լինի համար մեծ ուսուցիչ քայլեր։ Այսինքն այստեղից մի քանի կիլոմետր ներքևից ըստ գծված քարտեզի մենք գործում Ադրբեջանի տարածք, եւ մինչև Որոտան գյուղի շրջակայքը անցնում ենք ադրբեջանական տարածքը։ Ըստ կնքված պայմանագրի եւ ըստ իրականացվող ծրագրման աշխատանքի։ Այսինքն թուրքերը ադրբեջանական դորիսին ինչքան է գտնվում։ Դորիս համայնքին տեղ կա, որ մի քանի մետր է, տեղ կա, մտնում է հենց համայնքի մեջ, համայնքի կազմի մեջ է մտնում։ Այսինքն մեր Հայաստանի Հանրապետությունը սնուցող գլխավոր ճանապարհը Մայրուղին, որի վրա մենք հիմա կանգնած ենք, որը Հայաստանը կապում է Պարսկաստանի հետ, վտանգված է։ Կիլոմետրերով տարածքներ անցնում են թուրքի։ Ո՞վ է երաշխավորելու անվտանգությունը, ո՞վ է երաշխավորելու, որ գիշերը գորիսեցին իջնի Որոտան անվտանգ լինելու, մի քանի օր առաջ տեսանք, էլի գերիները վերցրին, գերի չի ընկնելու թուրքի ձեռքը, ո՞վ է երաշխավորելու մեր անվտանգությունը եւ ո՞վ է վերջապես տեր կանգնելու Հայաստանի Հանրապետությանը։ Երեք պաշտպանության նախորդը հայտարարել է, որ սահմանապահները քանի ու քինեկին սահմանապահները ողջունելի է որ լինելու են, բայց կոնկրետ իմ տեսակետով ես համոզված չեմ, որ սահմանապահները կարող են 100% ով երաշխավորել գորիսեցու կամ առասարակ սյունեցու անվտանգությունը։ Համայնքի ղեկավարի տեղակալ, Գորիս համայնքի ղեկավարի տեղակալ մենք համոզված ենք։ Այո,
Nu am dat
Բանուն է գալ։ Էդմոն։ Այ Էդմոն։ Մենուա։ Մենուա չէ։ Çok soğuk bak, çıbat. Boş ne güzel için bir çekim var. Birçok parçanın çıkartı. Ինչ չանես։ Ներիտեմ ունենարա։
Pe noi că nu am pastor. Ha, mixe tu cu zâmbet, jana da. Pentru că nu ești năstuit. Grazie a tutti.
Снайпери горзани. Джоанатос мене ахвату, кукс поданости. Че е Джоанатос?
Ես մաշին ումնա, խայացուն ապան պակաս, պաս ես նով Արդի հստակ հրամանները հաղորդում, որ բոլորը պետք է հետ վերադառնան։ Այսինքն այդ 10-12 կիլոմետրերը հենց այն բուֆերային զոնան էր, որը պետք է պահեր Սյունիքի մարզի անվտանգությունը։ Այսօր մենք կորցնում ենք այդ անվտանգ գոտին եւ հետ ենք գալիս։ Եվ ոչ մեկ չի պատճառաբանում, սրա վերջը իրականում ինչա լինելու։ Համի ժաման, իրականում չի ոչ մեկ չի պատճառաբանում, ինչա կատարվելու։ Ինչ բացում գնաստի։ Եվ այսօր ամենամեծ խնդիրը հենց դա է, որ պատասխան ստանանք ինչի համար է այսպես, ինչի համար է այսպես։ Հիմա նաև լարվածությունը առաջանում անցնողների մոտ, ինչքան եք հակապատրելու համար հասարակ ձեր ողջ ակցիաների տևողությունը ինչքան է։ Մենք ակցիաներ անելու ենք այնքան ժամանակ, ինչքան որ պետք լինի, ինչքան որ պետք լինի մեր Սյունիքի երաշխիքը ստանալու, մինչև մենք անելու ենք։ Զուտ հստակեցնելու համար ձեր գորիսեցիների պահանջը որն է, վարչապետի հրաժարականը, անվտանգության ապահովումը, հարցի առհասարակ լուծումը, այ կետերը վարչապետի եւ առհասարակ կառավարության հրաժարականը մենք պահանջում, քանի որ ոչ մի երաշխիք չունենք, իրենք ոչ մի երաշխիք մինչեւ օրս մեզ չեն տվել եւ անհասկանալի է, թե ինչ է կատարվելու ապագայը, եւ մենք ամեն ինչ անելու ենք, որպեսզի հասնենք մեր վերջնական նպատակին։ Իսկ օրինակ ձեզ համար կարևորը ով է հաջորդելու այն մարդ, այն անձը, ով պատրաստ է պատասխանատվություն քերի եւ լուքսի էս հարցը, ծառացած հարցերը լուքսի։ Ունեք ինչ-որ տեխնատու, թե ոչ։ Չունենք տեխնատու։ Շատ լավ։ Նեշի, որ իսպանին ասեն ոսկի սկուտերի վրա մատուցում են հաջորդին, անկախ նրանից ով կլինի այս հաջորդը։ Ով էլ վերցնի ինքն նույնպես հավասարաչափ պատասխանատվության տակ անգնելու ու մեծ ջանքերի շնորհիվ, իհարկե նաեւ ժողովրդի աջակցության շնորհիվ, պետք է երկիրանենք այս քաոսային անկառավարելի քաոսային վիճակից։ Երուսուղես տարի քաոս է տիրում Հայաստանում։ Գեսիկ Մաթեոսյան։ Գորիսի բնակիչ։ Գորիսի բնակիչ ներկայացնում եմ նաև հայ բնդաշնակցությունը Գորիսի տարեզի շրջանի, բայց սա վերբուսակցական ակցիա է, քանի որ բոլորիս խնդիրը նաև որ մենք պետք է ապրենք ավտանգ երկրում։ Յուրաքանչյուր աննա դոնդո երեխայից միջև տոշակապտերներ պետք է ապրեն իրենց տան ավտանգ։ Բժշկ ավտանգված են։
Երևի որը դա տեղյակ որ երեքյան ծածոր Ռուսաստանի նախագահը խոսեց եւ ասաց որ իրոք ուժի մեջ է ընդհանրարճակ երակող պայմանագիրը որ ձորքերը պետք է լինեն այն դիրքերում որտեղ որ կրկվել է նոյեմբերի 9-ի գիշերը տեղացի պայմանագիրը ցեղ արդեն դաշտը մնում է բաց մեր հայաստանի դիվանագետների համար թե ինչ է պետք է ինակ այդ մարտավարությունը մշակեն որ մենք հետ նայած չանենք բայց մենք համոզվեցինք ամի հարցում, որ մենք ունենք դիվանագիտություն։ Ունենք դիվանագիտություն զուտ այն պատճառով, երբ որ պետությունները սկսում են պատերազմել, դա արդյունքա դիվանագիտության պարտության։ Մենք պարտվեցինք արտաքին ճակատում, դիվանագիտական դաշտում։ Մենք պարտվեցինք նաև այս պատերազմում, զինվորը չպարտվեց, բանակը չպարտվեց, նորից պարտվեց թիկունքից, սխալ դիվանագիտության և սխալ կառավարման արդյունքը։ Այդ արդյունքի պատճառով ես ունենք անգամ ենք փաստի առաջ։ Ժամանակին 88 թվականից եւ վեր մեր սահմանները գծված էր։ Արյան գնովեր է սահմանները գծված, որը մի գրչի հարվածով այսօր տալիս են թուրք ազերիների, մեր թշնամիներին։ Ես հաստատ համոզված եմ, եթե ներկայիս իշխանությունում եւ կառավարությունում լիներ մեկ հոգի, որը ինքը 88-ից առաջօր սահմանին կորցրած ներ մեկ հոգի, մի սրբություն, մի հալազատ, ինքը իսպանի իշխանությունից հրաժարական կտար ու կպահանջի ներկայիս անճար իմպոտետ իշխանության հրաժարականը, որտեւ ազգովի մեկ մատնել է անտերության։ Երեք երկու օրը մենք ça ոչ մեկից հաճելի չի, որոշ եք ցանկանալ զբաղվել մեր աշխատանքով, մեր ընտանիքների հետ, տունը տակ, բայց մեր ձայնը կարծես թե խուլ է վերևներում։ Եթե մեր ձայնը լսող չկա, ինքներս պետք է մենք մեր հարցը լուծենք։ Սա բոլորը պատրաստ են ձենք վերցնել։ Թող ապահով են զինտեխնիկայով։ Ձենքով ապահով են, դուք հարցերը լուծեք։ Հարցերը կլուծենք, այո։ Այսօր ադրբեջանցին ռուսի հետ գալիս է սահմանագծում։ Ո՞ր է մեր պետական կառավարման աշխատողները։ Ես ով եմ, ես որ գնամ, ես լիազորված եմ, գնամ, ներկայացնեմ իմ պետությունը, իմ պետության շահերը։ Ես առամարված եմ կառավարության կողմից։ Պետական պաշտոնը պետք է լինի և Թուրքիի հետ, և ռուս խաղապահի հետ։ Դեպի միջալոց այդ GPS-ը, որ օգտագործում են, դա վերափոխված ծրագիր, եթե ուզում են իրական սահմանների տեղը իմանան, թողած են մարդիկ անգլի գիտեն սահմանները։ 87 թվականին մենք քարտեզագրում ենք արեսեր։ Ու հիմա այդ 87 թվականի քարտեզագրումը մի ահագին քառակուսի կիլոմետրներ, ասում է Թուրքի։ Ես չեմ հասկանում, հասկացանք, փաստի առաջ են կանգնել, բայց միթե հնարավոր է առանց մի քառակուսիական հողերը հասնելու։ Մենք այլևս չենք ուզում զոհել, բնական է։ Զինադատար եւ հրադադար։ Բայց եւս մի անգամ համոզվեցինք, որ Թուրքիա չի հասկանում այդ լեզուն։ Թուրքիա երբ որ խոսում է խաղաղությունից, մենք պիտի պատրաստենք պատերազմի։ Վկանա, հին թաղեր, հին շեն, գերիները, զոհերը։ Եվ այսօր երկրի ղեկավարի մասշտաբով համացանցը տարածված է իսկ ձևեն թուրք ազերիները խոսում են երկրի ղեկավարի հետ։ Ու չկա մի հատ պաշտոնական հերքում, մի հատ պաշտոնական անդրադառնալ, մի հատ պատիվ պահանջի միջազգային նացիաներում։ Ներկայացնեմ իր գերիների խնդիրները միջազգային ազգայնացիաներու։ Ներկայացրել են 1800 զոհ, բայց մենք այդքան զոհ չունենք, մենք ավելի շատ զոհ ունենք։ Ոչ թե կառավարությունը փաստ առաջ է կանգնած, որ պետք է փոխատուցում տա զոհերի ընտանիքներին։ Ինք առավելագույն 1800-ը ներկայացրել, 1800-ը կարա տա, բայց մենք ունենք 8000-ից ավել զոհ, 1000-ից ավել անհետ կորած, 300-400-ի միջև գերիներ։ Ու այսքանից հետո այդ իշխանության մնալը արժեք ունի, իհարկե արժեք չունի։ Օրը առաջ նրանք պետք է հրաժարվեն ու դա դու դատաստան պետք է տեսնենք իր օրենքի և սահմանադրության կետերին համապատասխան։ Ու կոչ եմ անում նաև դատախազության վարձին, թող զբաղվեն այդ հարցով, երկրի դավաճանին իր կաբինետում պետք է ձերբակալեն։ Ça է ժողովրդավար պետության կանոնը, այն տխրահարճակ պայմանագիրը, որ ստորագրել է, առանց ժողովրդի կամքը հարցնելու, դոմեր իր ապա մարմինները զբաղվեն այդ հարցով։ Եվս մի անգամ կոչ եմ անում մեր Երևանի ոստիկաններին, օրինակ վերցրեք Սյունյաց ոստիկաններից, Թուրքն է հայի դեմ անողոք պայքարում, դուք մեզնից մեկն եք, 3-4-5 հոգով 18 տարեկան աղջիկային ձերբակալում, միթե այդ ուսադիրները այդքան քաղցր է, այդքան թուքումուր ձեր երեսին չի, մարդ եղեք, հայ եղեք։ Եվս մի անգամ կարամ ասեմ, եթե երկրի ղեկավարը գրագետ խելոք հարինանավեր ճիշտ դաստիարակություն ստացած մարդ է, ինքը հայրենասիրություն է քարոզում իր երկրի ներսում։ Իսկ եթե երկրի ղեկավարը
իծնե ծախու լրագրող կամ աբիժնիկա այդ բառի ասած բնականաբար պետք է երկբարակտի ազգը սկսած առաջին իսկ օրվանի սեու սպիտակների բաժանելու միտեմ է երկրում սեու սպիտակ կա բոլորս հայ ենք ես թուրքում եւ ջավախքում եւ արցախում չպետք է մենք տարանջատենք սյունեցի երևանցի արցախցի ջավախցի կամ ամերիկացի Tavin Karsak 80%-ը։ Վաղը մի հյուրը Ադրբեջանի տեսելա յուրաքանչյուրի տունը։ Ու երաշխավոր չկա։ Ո՞վ պետք է երաշխավոր կանի ցինած աշխարհին։ Ո՞վ։ Այս իմպորտեդ կառավարությունը։ Ո՞ւր է մեր պատգամավորների սյունիքի։ Մեր ժողովուրդն է ընտրել իրենց։ Թողան ձայնը լսեն։ Գոնե իրենք թողան ներկայացնեն խնդիրները։ Ասեն ժողովուրդ ջան արդեն եղած եղածա։ Թեկուս է հենց։ Համակերպ եք պարտության հետ։ Բայց չէ։ Իրենք հպարտ են, իրենք չունեն ժողովրդի հետ հանդիպելու։ Աթոր պայելու համար ժողովրդին է իշխանությունը։ Առուցախի ժամանակ ժողովրդի կարծիք հարցնող չկա։ Սահմանադրական դատարանի դատավոր փոխելու համար հանրակրվել էր անում։ $7 միլիոն բյուջեից փող դուրս գրեց ԱՅՈ-ի համար։ Ու չկայացավ։ Պատերազմից առաջ դու հանրակրվել դներ։ Ասել ժողովուրդ ինձ միջազգային կառույցներում դրել են ուլտիմատումի դեմ կամ պատերազմում ենք կամ պետք է հողերը տանք որ լսեր ժողովրդի ձայնը սա է ժողովրդի վարչապետի եւ կառավարության իրական տեսակը ոչ թե քոլիջների հետ ու թող հերքում տան որ վաճառելա թող պաշտոնապես հերքում տան դատի կանչեն շանտաժի համար ախր դա էլ չի անում մենք արդեն համոզվում ենք որ իրենք վաճառքի անեն մեր երկիրը թող ինքը պաշտոնապես հերքում տա իրեն մամուլի խոսնակը թող պաշտոնապես հերքում տա Ժամանակի նախին կառավարությունների օրոք ցաղը տեսնում էին Կիլդիմ կար Թուրքիայի վրա պրիկոլներ էին անում Հիմա Ադրբեջանցիք են պրիկոլանում երկրի ղեկավարի վրա Ես համաչում եմ իմ երկրի ղեկավարի հիմա Ինքը իմ ղեկավարը չի վարչապետը չի բայց իմ երկրի վարչապետն է ինքնն է երկրացնում իմ երկիրը Ես չեմ ուզում ես պիսի վարչապետ չեմ ուզում ես պիսի կառավարություն Երեկեն եմ ասել հիմա էլ եմ ասում Հպարտ դարը սեփականաշնորեցի բայց հպարտ այս քաղաքացիներն են Այսօր որ ամոթող Չեն կարող մարդկանց խոսանք։ Մերսի։